Naev uzun եմ շնորհակալություն հայտնեմ Վասն հայրենիաց ազգային համախմբան շարժման հիմնադիր մեր լավ բարեկամ Սևակ Հակոբյանին Այս ծրագիրը սամման քաջած դրոշը յուրած նպատակ ունի Հայաստանի Հանրապետության սամանամերձ գյուղերում սամանամերձ բնակավայրերում բարձրացնել հայոց երագույնը հայոց պետականության խորհրդանիշը Ինչպես տեսնում ենք, մենք այսօր հենց մեր եկեղեցու կողքին ենք եւ մեր Տեր Հայրը մի քիչ առաջ նշեց մեր երկու խորհրդանիշները, հայոց պետականության խորհրդանիշը, հայոց երագույնը ծածանվում է մեր հավատքի, մեր քրիստոնեության կողքին։ Մենք փորձելու ենք, ուրեմն, այսպես ասեմ, Արնվազն 9 գյուղերում այս նույն գործընթացը շարունակել հնարավորության դեպքում այո այն շարունակելու ենք մնացած գյուղերում նաև եւ հավատացեք ինքը ոչ միայն հայոց երագույնի խորհրդանիշը արժևորելու նպատակի հետապնդում դա այո մեր առաջնահերթ նպատակներից է, բայց նաև նպատակ է հետապնդում, որպեսզի մենք սահմանամերձ գյուղերում ավելի շատ լինենք, ավելի ուշադրություն դարձնենք, ավելի խոսվի Հայաստանի Հանրապետությունում սահմանամերձ գյուղերի մասին, գիտեք ինչ, մայրաքաղաքը շատ կարևոր է, բայց ցանկացած մայրաքաղաք հենվում է հենց գյուղերի վրա, մայրաքաղաքները ամրում են իրենց գյուղերով, եւ մենք հասկանում ենք, հա, Վասն Հայրենյաց հասկանում է, որ Եթե չունենք սահմանամերձ գյուղ, եթե չունենք սահմանամերձ գյուղում ապրող բնակիչներ, մայրաքաղաք իշքան էլ կառուցենք, թերի է լինելու այն։ Մի բան էլ ասեմ ու ավարտեմ։ Իսկապես, հերոսը մենակ պատերազմի դաշտում չէ։ Հերոսը եւ առողջապահության ոլորտում այն բժիշկները, ովքեր հազարավոր կյանքեր են փրկում, իրենք հերոսներ են։ Այն դարբինը, ովքեր, հա, մեր անվտանգության համակարգի հետ կապված եւ այլն, հա, ստեղծագործում են, արարում են, իրենք հերոսներ են։ Ուր եմ տանում խոսքս։ Խոսքս տանում եմ նրան, որ այո, սահմանամերձ գյուղերում բնակվողները այսօրվա պայմանում, մենք անցել ենք, տեսել ենք ինչ ծանր պայմաններ են մեր գյուղերում։ Բնակվողները այո, հերոսներ են։ Եվ պետք է մենք խոնարհվում ենք ձեր առջև եւ ինչ ասեմ, միասին եւս մեկ անգամ շնորհավորում եմ մեր բոլորին։ Շնորհակալություն։ Բարևս, Սարի համայնքի հերոս ժողովուրդ։ Ես երկու դիտարկում անեմ ավանդապաշտ Սարի համայնքի որպես մտավորականի։ Եթե դրոնով, այսինքն թռչող տեսախցիկով նկարանենք 12 մետր բարձրությունը, ապա մայր տաճարում տեսանելի, մեր երագույնը մայր տաճարում Անի քաղաքում տեսանելի, որտեղ ծածանվում է բարբարոս թուրքի լուսնյակը, մայր տաճարում արդեն հոգևոր սպասավորներ աղոթքը մայր տաճարում լսեցին, պարոն Հակոբյան, պարոն Չախալյան, լսեցին մայր տաճարում, որեն տամենը գտնվում է 3 կիլոմետր հեռավորությամբ, ձեր առած քայլը, դա հարկանք էր ոչ միայն պետականության, այլ մեր պատմամշակույթային օբյեկտների նկատմամբ, դա մի ազնվության դրսևորում է։ Ես մի խոսք ասեմ Լուսավուկի ամենայն հարյուրս կատարելուց ազգին առաջինի կողմից, ասում է, հայրենիք ստեղծելը դա հերոսություն է, իսկ հայրենիք զարգացրելը դա առաքելություն։ Հիմա Եթե դուք ընդամենը 3 կիլոմետր հեռավոր, 7 կիլոմետր հեռավորության վրա կաք Բագրավան գյուղը, այդեղ ծածանում է երագույն դրոշը եւ Հայաստանի Հանրապետության սիրտ հատիսացող Արցախի դրոշը, հարկ մեր ժողովրդին, շնորհակալություն ձեր առաքելության համար։ Իմ կարգից ես էլ շնորհակալություն հայտնեմ
նախ ներգաներուն առանց ցեզի այստեղը այսպես աշխատող չի դարձել հաճույք շնորհակալություն ունեմ պարոն Մարտինոս Միրոյանին պարոն Վարաստան Գողոսյանին մեր երկու քյուղերուն քյուղոխտի քյուղերուն պատասխանատուները վարչական պատասխանատուները քյուղավիդերը հաճույք շնորհակալություն ունեմ մեր սիրելի Շուշանին որ երկրորդ էլ չդվավ մեր հրավերը եւ սիրահար ներկա եղավ ես պարոն Մարտիրոսին դրանից առաջ եւ կարեւոր բան ես նաեւ շնորհակալ եմ եւ շատ շնորհակալ եմ մեր ընկերներուն Սուսանա եւ Սերհիո Նաբեդյաններուն հրավոր Արժանտինեն որոնք հովանավորեցին այս ծրոշի բարձանալը իրենք մեր շարժումին անդամներն են եւ մենք միասին մի շարունակենք վնացյալ քյուղերում մեջ հիշեցնեմ որ պարոն Նաբեդյանը Արժանտինի խորհրդարանի անդամ եղած է որպես այդ ներկա եղած է Արցախ յաժանալով ադրբեջանական պետության անփախցալի անձելալու դիտոսին համբայմ ես խոստացել եմ պարոն Մարտիրոսի որ քաղաքական խոսքի չնայի սակայն ասիկա ասկային արի դեև գալելի չէ ասկային բան չսել այստեղ երկու բանի վրա բիլի ուզեմ գետրանալ մեկա դը Վագնը սկսավ եւ ինձ հիշեցուց սահմանամերձ գյուղերու մասին սահմանամերձ գյուղերը ոչ միայն երկրի զարգացման հետ կապված իրավիճակներ են այլ նաեւ ռազմավարական իմաստ ունին սահմանամերձ գյուղը ինքն է որ գբայ է սահմանը բանակները իրենք բանակ իրակորձ գնե սակայն աշխարհազորանի աշխարհազորային ինքն է որ գբայ է մեր միս ընկերը հասավ 3 կիլոմետր անտին Մայրդաջարն է Իսկ ավելի անտին Արեմտյան Հայաստանի մնացած քաղաքներն են Գիլիգյանը եւ այլն։ Այդ քողերուն վրա ուր որ ինքնապաշտպանություն եղած է, ժողովուրդը դեղմին ժողովուրդն է, որ ըրած է եւ այդպես է որ իրենք շարունակած են ողջ մնալ, այնտեղ են է որ հասած են այս կողմերը։ Հետևաբար այս ռազմավարական իմաստը պետք չէ մոռնալ, ես բոլոր մեր սպիրկա եւ հին եւ նոր սպիրկներու եւ դեղացի հայերու ոչ գնեմ որովհետեւ ամեն ինչն են որովհետեւ ներդրեն այս շրջաններում մեջ երդասարտները եւ ես ուրախ եմ որ ոստեղ շատ երդասարտներ կան իրենց քյուղի մեջ մնան այս կամ բան շնորհակալություն